Ինչպես միոտար իմաստասերին բարվոք թված չար համարել մահը, եթե գիտակցված հասկացված չէ այն, ես էլ իմ խոսքով նույնն եմ հաստատում. Քանզի անզգանացումի պես մեռնում ենք և չենք զարհուրում, կորչում ենք և չենք սարսափում, թաղվում ենք և չենք խոնարվում, տարագրվում ենք և չենք տագնապում, եղծվում ենք և չենք ափսոսում, մաշվում ենք և չենք գիտակցում, խամրում ենք և չենք սթափվում, գնում ենք, չենք զգուշանում, գերվում ենք ու չենք էլ զգում. Իսկ երանելի հոգն համարում է մարդուս մահ հանգիստ, ես էլ սրբի հետ նույնը կասեի, եթե մահացու գործերի բեռը այսպես ծանրացած չլիներ վրաս. Նամանավանդ, որ որոգայթը խիստ գաղտնի է, իսկ իր հնարադիրը աննկատելի։ Ներկան անգո է, անցյալը անհայտ, գալիք նանստույք, ես անհամբեր եմ, իսկ բնությունս խիստ թերահավատ, ոտքերս անհաստատ, մտքերս էլ ցնդած, կրքերս բռնավոր, բարքս անժուշկալ, մարմինս ամբողջ մեղք է մակարդված, կամքս երկրասեր, հակամարտություն էակից է ինձ խառնված սեներ հակ, բնակարանս կավեղեն է իսկ անձրևներն ուժգին, անթևելի են իմ կարիքները, պատահարներն էլ ամենագրավ, միտքս է չարամետ, տենչերս բարյատյած, կյանքս միօրյա զվարճություններս աննշան չնչին, խապվում եմ անվերջ հիմարի նման, խաղում եմ վրաս, ինչպես մանկական խաղալիքի հետ, աշխատությունս է իզուր ընդունայն, իսկ վայելքներս փուչ երազային, ամբարներս լոգ ոչնչով են լի, պահեստներս ողմող, ինքս նման են դարձել ստվերի, իսկ կերպարանքս ծիծաղելի է։ Քանզի երբ հասավ ինձ պատվիրանը ըստ Սուրբ Պողոսի, անպատրաստ գտավ իր համար մեղքերն հարություն առան, հանդիմանելով արդարությունից, այժմ մահացա ես կյանքի համար և կենդանացա կորստյան համար։ Բան Ծ. Ե. Գ.